Տոկիո 2020 օլիմպիական փոխ-չեմպիոն, աշխարհի եռակի, Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանն այս գիշեր Տոկիոյից վերադարձավ հայրենիք։ Նրա հետ էր նաև եվրոպական խաղերի փոխ-չեմպիոն Կարապետ Չալյանը։ Մեր մարզիկներն օլիմպիական Տոկիոյից Երևան շամանեցին Տոկիո Դոհա Երևան չվերթով։ Այս ցաներ պայմաններում մենք նորից հասել ենք հաջողության։ 4 մեդալ Հայաստանի համար, դա կրկնեցինք քանակը Ռիոյի մեդալների քանակը, սակայն գույները տարբեր էին և ոսկի գույնը մենք կորցրեցինք։ Սվարտնոց օդանավակայանում նրանց դիմավորեցին ծափերով, դափնիներով ու պաստառներով։ Տերենի Գաբրիելյանն Արթուր Ալեքսանյանին հանձնեց 2 դափնե պսակներ, որոնցից մեկը չարժանացած օլիմպիական ոսկե մեդալի դիմաց։ Տոկիոյի մրցակարգում երևի բոլորը տեսան ինչ տեղի ունեցավ, երևի ծափեն, որ ևս մեկ անգամ մենք համոզվեցինք, որ նշանակալի միջազգային ֆեդերացիան կողմից բացված ֆեդերացիա է, մեդալները չեն նվաճում, մեդալները բաժանում են, այս երկիրը մեդալ չունի, մեդալ տանք, այն երկիրը ոսկի չունի, ոսկի տանք, մեդալ չեն նվաճում, մեդալները բաժանում են, մեդալը իմ մոտ չէ, մարդը չի մոտ է մեդալը։ Իսկ ինչ քեզ մոտ չի։ Դե ճիշտ ասած դա իմ մեդալի գույնը չէր։ Հունը հռոմեական ըմբշամարտի մրցաշարում վիճարկելի մրցավարության պատճառով արծաթե մեդալի արժանացած սպիտակ արջը, սակայն իր պարանոցին օլիմպիական մեդալը չէր կրում։ Արթուր Ալեքսանյանը խոսեց նաև 32-րդ ամառային օլիմպիական խաղերում մրցավարների ցուցաբերած անարդարությունից։ Մի մեդալի գույնը կարող էր փոխված լինել ու նաև երկու հատ մեդալ մեզանից կողացան, նույն Կարեն Ասլանյանի ու Կարապետ Չալյանի գոդեմարդը երևի տեսել են։ Կարեն Ասլանյանի գոդեմարդի համար կարող եմ ասել, որ երևի պատանիների մրցաշարում չեմ տեսել այդպիսի բան, որ գոդեմարդը բզնի հաղթանակը տան, հետո նոր փոխեն բան։ Նույնը իմ առաջի 4 դրության ժամանակ կարող եմ ասել, որ ես ոչ մի կանոններից դուրս բան չեմ արել ու ըմբշամարտը 3 մրցավարներով են տալում ու սկզբից 3 մրցավարները ցույց տվեցին, որ ամեն ինչ նորմալ է, կանգնաստրությունից պետք է սկսենք, եթե ինչ-որ բան առած լինեին, մեկը չտեսավ, լավ, մյուսները կտեսնեին, ոնց եղավ, որ 3-ն է չտեսան, 3-ն են ցույց տվեցին, որ նորմալ է, կենտրոնից մի շարունակենք, Ռուսաստանի մարիչները բողոքեցին ու չգիտեսին որտեղից 2 միավոր նկատողություն ու միջև հիմա է, ասել եմ ինչ եմ արել, որ 2 միավոր են տվել, ոչ մեկ չի պատասխանել։ Իդեպ, այսօր Կարապետ Չալյանի ծննդյան 28-ամյակն է։ Հիշեցնենք, որ Ճապոնիայի մայրաքաղաք Տոկիոյում ավարտին մոտեցող 32-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանի պատվիրակությունը հետ վերադարձավ 4 մեդալով, 2 արծաթե և 2 բրոնզե։ Լուսինե Գրիգորյան, Ազատ Լուրեր։